Մեծո ակումբում տրամադրությունը տոնական է։ Նուրքարտը 3 գործընկերոջ, մեգասպորտխանութների, Arm Hotels հյուրանոցների, Armenian Insurance ապահովագրական ընկերության ծառայություններից օգտված քարտապաններին հաճելի անակնկալ է մատուցում։ 5 ուղեգիր Հայաստանի լավագույն հանգստավայրերում 2 հրաշալի օր վայելելու համար։ Հաղթողներն ընտրվում են պատահականության սկզբունքով։ Սա միակ նվերը չէ։ Լավագույն աշխատակիցները այսուհետ ևս ստանալու են նվերներ, եւ այսօր Արջին Ինվեստ բանկի լավագույն աշխատակիցներից մեկը Արտաշես Հովանիսյանը ստանալու է Samsung պլանշետ։ Իսկ ո՞մա բոլորը բարի նախանձովից կնախանձեն, դիզիկտեն հաջորդ իրանցնի։ Հաղթողներից բացի ուրախ են նաև Նուրքարտի գործընկերները։ Համագործակցությունն արդյունավետ է, գոհ են թե իրենք, թե քարտապանները։ Նուրքարտի հետ ապահովագրական ընկերությունը, Armenia Insurance ապահովագրական ընկերությունը աշխատում է 2 տարուց ավել, եւ կարծում եմ նման կարգի գեղեցիկ միջոցառումները կլինեն շարունակական։ Նմանատիպ ակցիաները, նմանատիպ հաճելի բաները չեն պակասի Նուրքարտի քարտապանների համար, այստեղ իրենք կզգան իրենց քարտապան լինելու առավելությունը։ Հաջորդ տարի ավելի մեծ պլաններ ունենք եւ հուսով ենք, որ շարունակական կլինի եւ ոչ միայն տարեկան մեկ անգամ, այլ մի քանի անգամ մրցանակաբաշխություններ եւ խաղարկություններ Նուրքարտի հետ համատեղ։ Շուտով մենք սկսելու ենք նաեւ լրացուցիչ պարգևատրման ծրագիր մեր բոլոր քարտապանների համար, եւ քարտը անկանխիկ օգտագործելիս, գնումներ կատարելիս Նուրքարտի գործընկերների մոտ ստանալու են նվերներ։ Առաջիկա ծրագրերը ոգևորող են, իսկ անցնող տարին եղել է արդյունավետ, ասում են Նուրքարտի։ Շեշտվում է, ինչպես գործընկերների, այնպես էլ քարտապանների դերը աշխատանքն ավելի բովանդակալից եւ հաճելի դարձնելու գործում։ Մենք ուժեղ ենք, միասին կարգախոսը բնութագրում է, որ նրանցից յուրաքանչյուրը շղթայի մի կարևոր օղակ է։